Վարի 19-ը գիրքն ու վիրելու օրն է։ Առաջին անգամ լավ գիրք կարդալիս մեկնույն զգացումն ենք ունենում, ինչնոր ընկել ձեռք բերելիս։ Կրկին կարդալ կարդացած գիրքը նշանակում է նորից տեսնել հին ընկերոջը։ Սրանք նշանավոր փիլիսոփա, բանաստեղծ Վոլտերի մտքերն են, և ես նրա հետ լիովին համակարծիք եմ։ Փետրվարի 19-ը հայ մեծ բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրը արդեն մի քանի տարի Հայաստանում նշվում է որպես գիրք նվիրելու օր։ Հայաստանում գիրք նվիրելու օրը գրողների միության նախագահ Լևոն Անանյանի նախաձեռնությամբ և Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ նշվել է 2008 թվականից։ Այս օրը տարբեր երկրներում կատարվում են բազմաթիվ միջոցառումներ, գրքեր են նվիրաբերվում գրադարաններին, որբանոցներին, դպրոցներին, փորձելով վերականգնել գիրքի երբեմնի նշանակությունը։ Յուրաքանչյուր հայ իր մտքում Թումանյանի գոնե մի քանի տող անգիր պահում է։ Գրողի գրապանակն այնքան մեծ է, որ յուրաքանչյուր ճաշակի և նախասիրության ընթերցող կգտնի իրեն հարազատ մի քանի գործ։ Յուրաքանչյուրիս կյանքում լինում են պահեր, երբ մենք մեզ միայնակ ենք զգում, տխրում ենք, ձանձրանում ենք, և հենց այդ ժամանակ էլ ակամայից հայացքները սառում ենք դեպի մեզ հարազատ դարձած գրապահարանին և որոնում որևէ գիրք, որը կընկերակցի մեզ և կցրի մեր միայնությունը։ Գիրքը մեր լուրը անկոս բարեկամն է, որն իզոր է փոխարինել թե հարազատի, թե ընկերոջը, թե խորհրդատուի։ Շատ հաճախ մենք մեր կարդացած գրքերում հանդիպում ենք այնպիսի հերոսների, որոնց մեջ ինքներս մեզ ենք տեսնում։ Փորձում ենք նմանություններ գտնել նրանց և մեր բնավորության գծերի, արտաքին տեսքի և կատարած գործողությունների միջև։ Ես միշտ ձեզ հետ եմ, ձեր մեջ եմ։ Թումանյանի այս խոսքեր ավելի իրական են դարձնում Վերնատան պատրանքը, այն Վերնատան, որտեղ մշտապես զրույցի ու բանավեճի թեման գրականությունն էր։ Երևանն էլ գրքի համաշխարհային մայրաքաղաք հռչակելու ամփոփիչ միջոցառումների շրջանակում 2013 թվականի ապրիլի 20-ին տեղի ունեցավ նկարիչ, քանդակագործ Նուրի Արման Դավթյանի հեղինակած ընթերցողի արձանի բացումը։ Նուրու հեղինակած ընթերցողի արձանը տեղադրվել է Խնկո Ապոր անվան ազգային մանկական գրադարանի դիմաց։ Բրոզազույլ գրքերի և լուսամփոփի համադրությամբ ընթերցող ինտերակտիվ արձանը, որի բարձրությունը ավելի քան 2 մետր է, նախատեսված է ինչպես լուսանկարվելու, այնպես էլ ընթերցանության համար։ Ցանկացողները կարող են ազատ նստել քանդակի վրա։ Տեղադրողները հույս ունեին, որ կվերականգնվի մարդու լավագույն ընկերոջ նախկին համբավը և կնպաստի, որ նոր ընկերներ ձեռք բերենք։ Բոլորը գիտեին գրքի հանդեպ նրա նախանձախնդիր բնավորության մասին։ Հովհաննես Թումանյանը վստահ էր, որ ընթերցանության միջոցով կարող ես ճանապարհել ամբողջ աշխարհում։ Թումանյանը մշտապես երեխաներին հորդորել է շատ կարդալ։ Նա վստահ էր, որ գիրքն ու ընթերցանությունն են ձևավորում գեղագիտական ճաշակ։ Ոչ միայն շրջապատին ու երեխաներին էր հորդորում շատ կարդալ, այլև ինքն էր շատ կարդում։ Գրքի տոնին գրադարաններ են այցելում բազմաթիվ երեխաներ և ունկտրում թումանյանական հեքիաթներ։ Դպրոցում նույնպես ամեն տարի նշվում է գիրք նվիրելու օրը։ Երեխաները առավոտյան գեղեցիկ ձևավորված գրքեր են նվիրում ինչպես միմյանց, այնպես էլ դպրոցի գրադարանին։ Շատ սպասված ու սիրելի օր է մեզ համար գիրք նվիրելու օրը։ Գրքերը մեզ հեռուները կտանեն։ Պատահական չէ, որ Թումանյանի ծննդյան օրը, փետրվարի 19-ը, նշվում է որպես գիրք նվիրելու օր։ Սա ոչ միայն Թումանյանի օրինակին հետևելու, այլև գիրքն արժևորելու լավ առիթ է։ Գիրքը քո այն ուսուցիչն է, որ քեզ երբեք չի պատժի, բայց սխալ գործելու դեպքում քեզ ամեն ինչ այնպես կհասկացնի, որ երբեք նույն սխալը չես կրկնի։